Այս նենթը վերսված է 1950-ին թվի դեկտեմբեր 18-ին Ամերիկայում։ Եվ հատկացնում եմ հեռու եւ մոտիկ բարեկամներիս, որոնք գտնվում են Պարսկաստանում։ Նախքան խոսակցությունս ուղղեմ որևէ մեկին, կցանկանայի բարևեք այն բարեկամներին, որոնք առիթ չեն ունենա այս նենթը լսեն։ Ջրելի հուրաքույր, ձայնը քեզ է պատկանում։ Սիրելի ընտանիքս, այսօր գուքամ ձեզի նոր տարին և սուրբ ծնունդ տոնելու և շնորհավորելու ձեր սուրբ ծնունդ և նոր տարին։ Ուրախ եմ, որ ամփոշտ է լավ եք և ձեր ցայներ աս երկորը կառնենք անընդհատ և նույն մենք պիտի խրկենք ձեզի։ Սիրելի Երվան ջան, այս քո տարեդարձին արդիվ նունի կուզի մեկ կտոր երգել։ Սեղանե արատ, դիմացնար արատ, հրչում է երկեր, ուրախ ու զվարդ, լսրեք ընգերներ, բաժակներ ալիկ, թվայով գինին, մեր զանուշ լինի։ Հարտանք մայր հողին, արևի շողին, գինիր բարքևող հայոց խաղողին։ Լծրեք ընկերներ, բաժակներ ալիկ, թող հայոց գինին, մեր զանուշ լինի։ Բաժակներ ալիկ, թող հայոց գինին,